Երրորդ դասարան անգլերեն դաս 2 We learn մենք սովորում ենք Այսօր սովորում ենք թվերը 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 մեկ 2 2 3 3 4 4 5 5 6 6 7 7 8 8 9 9 10 10 Good morning. I'm Tom. I'm 9. How old are you? Բարի առավոտ. Ես Թոմն եմ. Ես 9 տարեկան եմ. Քանի տարեկան եք դուք? I'm 10. Ես 10 տարեկան եմ. I'm 9 too. Ես նույնպես 9 տարեկան եմ. Մենք խոսում ենք. Ask your friends. Հարցրեք ձեր ընկերներին. What's your name? Ինչ է ձեր անունը? How are you? Ինչպես եք դուք? How old are you? Քանի տարեկան եք դուք? Հարցերին կարող ենք պատասխանել. What's your name հարցին? Պատասխանում ենք. My name is. Իմ անունն է. Եվ ասում եք ձեր անունը. How are you? Ինչպես եք դուք հարցին պատասխանում ենք. I'm fine. Իսկ how old are you հարցին, քանի տարեկան եք դուք, պատասխանում ենք I'm եւ ասում ենք այն թիվը, որը համապատասխանում է ձեր տարիքին. We learn, մենք սովորում ենք. This is եւ he, she is. This is նշանակում է սա է, իսկ անգլերենում he եւ she անձնական դերանուններ են, նշանակում են նա։ Պարզապես, ի տարբերություն հայերենի, անգլերենում տարբերակում ենք տղայի համար ասվող նան եւ աղջկա համար ասվող նան։ Այսինքն տարբերակում կա այս լեզվում արական եւ իգական սեռի միջեւ։ He ասում ենք, երբ խոսում ենք տղայի մասին, she ասում ենք, երբ խոսում ենք աղջկա մասին։ Եվ այսպես, he is նշանակում է նա է, She is կրկին նշանակում է նա է։ He is ասում ենք տղայի դեպքում, she is աղջկա դեպքում։ Hello, my name is Anne. I'm 9 and this is Bill. He is 8. Ողջույն, ես Աննան եմ։ Ես 9 տարեկան եմ, իսկ սա Bill-ն է, նա 8 տարեկան է։ Hello, Anne. Ողջույն, Anne. And this is Mary. She is 7. Իսկ սա Mary-ն է, նա 7 տարեկան է։ Hello Anne, how are you? Ողջույն Anne, ինչպե՞ս ես դու։ We speak, մենք խոսում ենք։ He is կամ she is։ Մենք ունենք նկար, որի վրա պատկերված են երեխաներ եւ նրանցից յուրաքանչյուրի մոտ գրված է թիվ։ Մենք պետք է ասենք, թե նրանցից յուրաքանչյուրը քանի տարեկան է։ Ինչպե՞ս ենք ասելու։ Նախ նայում ենք նկարին, տեսնում ենք, թե երեխան տղա է, թե աղջիկ։ Ըստ այդմ ընտրում ենք կամ he կամ she։ Եթե տղա է, ընտրում ենք he, իսկ եթե աղջիկ է, ընտրում ենք she։ Եվ այսպես։ Սկսենք 1 տարեկան փոքրիկից։ Նկարում նա տղա է։ Հետևաբար ասում ենք he is 1։ Հաջորդ նկարում աղջիկ է։ She is 5։ Կրկին աղջիկ է 8 տարեկան։ She is 8. Հաջորդ նկարում տղա է. He is 4. He is 2. Նա 2 տարեկան է. She is 6. Նա 6 տարեկան է. He is 7. Նա 7 տարեկան է. She is 9. Նա 9 տարեկան է. He is 10. Նա 10 տարեկան է։ Եվ վերջին աղջիկը she is 3. Նա 3 տարեկան է։ Եվ վերջում մի փոքրիկ բանաստեղծություն թվերով 1 2 3 4 Mary at the cottage door։ Բանաստեղծությունը գտնվում է 150 էջում։ Հետևաբար մենք միասին այն կկարդանք։ 1 2 3 4 Mary at the cottage door.
5, 6, 7, 8. Eating cherries off a plate. Meg, երկուս, երեք, չորս. Մերին, տնակի դրան մոտ է. 5, 6, 7, 8. Eating cherries off a plate. 5, 6, 7, 8. Ուտում է կերասը ափսեի միջից.